Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, կառավարության 2026-2031 թվականի ծրագրում արտաքին քաղաքականության հատվածում նշվում է, որ Հայաստանը կարևորում է հավասարակշռված և շարունակում է կարևորել հավասարակշռված ու հավասարակշռման քաղաքականություն վարել, արտաքին քաղաքականություն վարել, քանի որ այն էական ազդեցություն է ունեցել հատկապես արտաքին միջավայրի կայունացման վրա։ Այս պարագայում, սակայն, մենք դեռևս շարունակում ենք լսել երրորդ երկրի՝ Ռուսաստանի կողմից հնչեցվող պահանջներ ԵՄ, ԵԱՏՄ ընտրության, այս մասով երկրում հանրաքվե անցկացնելու, ինչպես նաև ՀԱՊԿ-ի մասով որոշումներ կայացնելու մասին են խոսում։ Այս պարագայում Հայաստանում ինչպես է դրսևորվել հավասարակշռված ու հավասարակշռման քաղաքականությունը կամ պետք է շարունակվի դրսևորվել, և արդյոք երրորդ երկրի կողմից հնչեցվող այս պահանջները իրենց ազդեցությունը չեն ունենում արտաքին միջավայրի կայունացման վրա։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ընդհանրապես դա միջազգային հարաբերություններում, միջպետական հարաբերությունները հենց դրանից էլ կազմված են, երբ որ երկրները մյուս երկրների առաջ ձևակերպում են իրենց հետաքրքրող հարցերը։ Հիմա դուք ասացիք պահանջ, որտեղ է արձանագրված այդ պահանջը։ ԵԱՏՄ անդամ 4 երկրների ղեկավարների հայտարարության մեջ արձանագրված է, որ նրանք պաշտպանում են հանրաքվե անելու գաղափարը։ Այդ հանրաքվե անելու գաղափարը իրականում մեզ է պատկանել, որովհետև մենք ենք ասել, որ մի ինչ որ փուլում պետք է հանրաքվե լինի, եւ հիմա նրանք իրենց պատկերացումներն են ներկայացրել ժամկետների մասին, մենք էլ մեր պատկերացումները ունենք։ Եվ այդ հայտարարությունը ես չեմ ընկալել որպես պահանջ, ես ընդհակառակը ընկալել եմ որպես բարեկամական ժեստ, որովհետև մարդիկ ասում են, որ աջակցում են այդ, կիսում են այդ տեսակետը եւ ըստ էության չեն ընդդիմանում Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու, ընդհուպ մինչև Եվրոպական միությանը անդամագրվելու օրակարգ որդեգրելու Հայաստանի հնարավորությանը։ Նկատի ունեմ, գիտեք, ընդհանրապես, եթե նկատել եք կամ պետք է նկատենք, միջազգային հարաբերությունները հենց դրանից են բաղկացած։ Պետությունները ուրիշ պետությունների առաջադրում են իրենց հետաքրքրող հարցերը։ Հիմա մի դեպքում դա մի կերպ է ձևակերպում, երկրորդ դեպքում այլ կերպ է ձևակերպում, երկրներն էլ այդ հարցերի վերաբերյալ ձևակերպում են իրենց պատասխանները, եւ հավասարակշռման եւ հավասարակշռված, հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունն էլ այս դեպքում հենց դրանով էլ արտահայտվում է, որ մենք մի դեպքում Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, մենք մեր օրակարգում ունենք այդ երկրների հետ մեր հարաբերությունները զարգացնելու հարցը, մյուս կողմից, տեսեք, վերջին տարիներին մենք ռազմավարական համագործակցություն ենք սահմանել, ստեղծել Միացյալ Նահանգների հետ, Վրաստանի հետ, Չինաստանի հետ, Ֆրանսիայի հետ, Նիդերլանդների հետ եւ էլի Ղազախստանի հետ, դրանով արտահայտվում։ Նախկինում այսպիսի բան չկար։ Նախկինում մենք միայն մի ուղղությամբ ունեինք ռազմավարական համագործակցություն։ Հիմա մենք բազմաթիվ ուղղություններով ունենք ռազմավարական համագործակցություն։ Օրինակ, պաշտպանության ոլորտում ո՞նց է արտահայտվում հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը։ Արտահայտվում է նրանում, որ մենք նախկինում ռազմատեխնիկական ոլորտի մեր համագործակցության 85-90%-ը մի ուղղությամբ էր։ Հիմա մենք տասնյակ ուղղություններով ռազմատեխնիկական համագործակցություն ունենք եւ մայիսի 28-ի զորահանդեսի ժամանակ դուք դա տեսաք։ Այնտեղ կային, ես թիվը ասել էի, կարծեմ 7 երկրի արտադրությամբ զորահանդեսին մենք սպառազինություն եւ տեխնիկա ենք ցույց տվել։ Եթե հիմա դուք արխիվից հանեք նախկինում Հայաստանում տեղի ունեցած զորահանդեսների տեսագրությունը եւ կամ ինֆորմացիան, կտեսնեք, որ այնտեղով 90%-ով մի, եթե ոչ ավել, մի երկրի արտադրության տեխնիկա է ցուցադրվել։ Սրա մասին է խոսքը։ Եվ նաև դա տնտեսական ոլորտում պետք է արտահայտվի, եւ այնտեղ, որտեղ արտահայտել է դա, հասցրել է արտահայտվի, մենք ակնհայտ հաջողություններ ունենք։ Այնտեղ, որտեղ ոչ, ակնհայտ է այդ հավասարակշռումը չիրականացնելու հետևանքները։